Կոնգրեսը ժկդաշին կնայսօր առանց հակ ղեկավար Լևոն Տեր-Պետրոսյանի մեկնարկեց մարզային քարոզարշավը։ Առաջին նախագահը, որը ներկա չէր նաև 3 դաշինքի նախընտրական ծրագրի հրապարակմանը, հակ փոխնախագահ Լևոն Զուրաբյանի խոսքով այլ մարտավարություն ունի։ Ամեն անգամ ինքը իրավունք ունի յուրովի վարվելպես, եւ այդպես էլ անում է։ Նա երբեք ստերեոտիպների մեջ չի մտնում եւ ստերեոտիպներ կարծատիպներ չի կիրառում քարոզչության մեջ։ Խաղաղություն, հաշտություն, բարիդրացիություն կարգախոսով հանդիմադիրներն այսօր շրջեցին Արագածոտնի մարզի մի շարք քաղաքներում, խոսելով հիմնականում նախընտրական իրենց ծրագրի թերևս ամենաառանցքային կետի՝ Ղարաբաղյան խնդրի կարգավորման մասին։ Ապարան քաղաքի կուսակցության շտաբում հակ խմբակցության падգամավոր Արամ Մանուկյանը հայտարարեց, փողզիչումների միջոցով փորձելու են հասնել արժանապատիվ խաղաղության։ Խաղաղություն, որը կրկնում է ապահովելու է միջազգային դիտորդներով և միջազգային կազմակերություններով հաստատագրելու է մեր հաղթանակները։ Եվ այդ հաղթանակները մենք բաց ասում ենք, որ փոխզիջումների մեջ է։ Մանուկյանի կարծիքով առանց խաղաղության Հայաստանի զարգացումը հնարավոր չէ, իսկ Ղարաբաղյան հարցի կարգավորումն ըստ падգամավորի շղթայական կլուծի նաև Հայաստանի առջև ծառացած մյուս խնդիրները։ Փոխզիջումային տարբերակը բերելու է Հայաստանին ճանապարհների բացում, տնտեսության զարգացում, ինտեգրացման հնարավորություն, զինվորական այս ամենօրյա զոհերի դադարեցում և Ղարաբաղի տարածքի ֆիզիկական անջատում Ադրբեջանից։ Արժանապատիվ խաղաղության ձգտող կուսակցությունն այսօր եղավ նաև Ուջանում ու Մարսկենտրոն աշտարակում։ Հանրահավաքների փոխարեն ՀԿԺԿ դաշինքն այս համայնքներում նույնպես քարոզարշավն անցկացրեց կուսակցության գրասենյակներում։ Ելույթների հիմնական թեման կրկին Ղարաբաղյան հարցի կարգավորումն էր։ Ընդդիմադիր падգամավորները հայտարարում էին, որ ստատուս քվոյի պահպանումն արդեն վտանգավոր է երկրի անվտանգության համար։ Մենք իսկապես կարող ենք հասնել երկիրը մի վիճակի, երբ որ հաղթանակը մեր ձեռքից կգնա։ Մենք հիմա ասում ենք, ժամանակն է սթափվելու։ Այս ընտրությունները շատ լավ հնարավորություն են մեր ժողովրդին այդ բանը ասելու, այդ ամբողջ ճշմարտությունը բացելու։ Արագածոտնի մարզն ընդգրկող թիվ 7 ընտրատարածքում Կոնգրես ՀԺԿ դաշինքը 7 падգամավորի թեկնածու է առաջադրել տարածքային ցուցակով։ Նրանցից հանրությանն առավել հայտնի է 2008 թվականի մարտի 1-ի իրադարձություններից հետո ազատազրկված նախկին падգամավոր Միասնիկ Մալխասյանը։ Վերջինիս պնդմամբ Արագածոտնի մարզում շատերն են կողմնակից ՀԿԺԿ դաշինքի առաջ քաշած գաղափարախոսությանը։ Այսօր մեզ դժվարի պայքար է սկսվում, որովհետև այս վեր գաղափարը մրցակցության մեջ է մտած փողի հետ։ Կարծում եմ մեր ժողովրդի բանականությունը ճիշտ կգիտակցի և կգերադասի գաղափարը, կգերադասի խաղությունը և պարտություն կգրեն փողի կուսակցությունները։ Մեզ բարի երդ։ Իդեպ, այսօրվա հանդիպումներին չեր մասնակցում նաև ՀԺԿ նախագահ դաշինքի երկրորդ հորիզոնականը զբաղեցնող Ստեփան Դեմիրճյանը։